Հարգելի բարեկամ, մեր բոլոր գերիները վերադարձվելու են։ Ինձ համար անասելի մեծ հպարտություն է մեր այսօրվա քարոզարշավը։ Գեղարքունիքի մարզը մեզ անասելի մեծ ուժ և էներգիա է տալիս։ Եվ ես ուզում եմ ասել, որ մեր այսօրվա քարոզարշավի առանցքային նպատակը նույնիսկ ինչ-որ բան ասելու և ինչ-որ բան լսելու մեջ չէ։ Այս քարոզարշավի ամենաառանցքային նպատակը ինձ համար հետևյալն է, որ ես տեսնեմ ձեր աչքերը, ձեր հայացքը, դուք տեսնեք իմ աչքերը, իմ հայացքը, եւ ես ձեր աչքերի, ձեր հայացքի մեջ տեսնում եմ մի անհաղթահարելի ուժ, մի հզոր էներգիա, մի մեծ հավատ ապագայի նկատմամբ։ Եվ դուք հույս ունեմ մեր աչքերի մեջ տեսնում եք մեր սերը, նվիրվածությունը և ափսոսանքը այն ամենի համար, ինչ մենք պիտի անեինք, բայց չկարողացանք անել օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով։ Բայց մենք այս քարոզարշավը հետևյալի համար ենք անում, ժողովուրդ, մենք ուզում ենք իմանալ, արդյոք հայ ժողովուրդը, Հայաստանի ժողովուրդը դեռ ունի մեր ծառայության կարիքը։ Մենք ասել ենք, որ մեր մեծագույն առաքելությունը եղել է և շարունակում է մնալ մեր ժողովրդի իշխանությունը պահպանելը, ժողովրդի ինքնիշխան իրավունքը պաշտպանելը, ձևավորել պետություն անկախ, ինքնիշխան, ազատ։ Բայց այո, մենք այսօր ունենք շատ լուրջ մարտահրավերներ, եւ այդ մարտահրավերների լուծման համար մեզ պետք է մի բացառիկ ազգային միասնություն։ Բայց ինչ հենքի վրա պիտի լինի այդ միասնությունը? Այդ միասնությունը պիտի հիմնված լինի օրենքի և իրավունքի վրա, և բոլոր նրանք, ովքեր ուզում են արհամարել ժողովրդի կամքը, նրանք, ովքեր ուզում են արհամարել ժողովրդի իրավունքը, նրանք, ովքեր ուզում են արհամարել ժողովրդի օրենքը, նրանք պիտի դուրս մղվեն Հայաստանի քաղաքական և հանրային դաշտից։ Այո, այո, մեզ պետք է ազգային միասնություն, բայց կներեք, մենք չենք կարող միասնություն ունենալ նրանց հետ, ովքեր մեր հերոսական ժողովրդին ժեխ են անվանում կամ բոմժ։ Նրանց հետ խոսելու բան կունենանք այն ժամանակ, եթե ես 17-անոց հարթակի ներկայացուցիչները հատ-հատ ներողություն խթեն ժողովրդին այդ արտահայտությունների համար և իրենց միջից դուրս փսխեն այդ արտահայտության հեղինակներին։ Բայց մենք ասում ենք, որ այո, այս ընտրություններում մենք ժողովրդական հանրային միասնություն ենք հաստատելու Հայաստանի Հանրապետությունում, և այդ միասնությունը հիմնված է լինելու օրենքի և իրավունքի վրա, այդ միասնությունը հիմնված է լինելու ժողովրդի անբեկանելի կամքի վրա։ Եվ ուրեմն այս փուլում ձեր անելիքը հետևյալն է՝ գնալ հունիսի 20-ին ընտրական տեղամասեր և ի ցույց դնել ժողովրդի անբեկանելի կամքը Հայաստանում պահպանել սեփական իշխանությունը, ոչ թե մեր կառավարությունը, այլ ձեր իշխանությունը, ձեր մեծությունը, ձեր հզորությունը։ Եվ ուրեմն այս հանդիպումների շարքը ինձ հիմք է տալիս ասելու, որ Հայաստանում այո, նոր հեղափոխական ալիք է ծավալվում, և ես նախորդ օրը հայտարարեցի Հայաստանում ոչ բռնի ժողովրդական, սակայն պողպատե հեղափոխության մեկնարկը, և ես ասոր վստահաբար ասում եմ, այդ հեղափոխությունը ամեն օրվա, ամեն ժամի հետ նոր թապ և նոր ուժ է հավաքում, և Գեղարքունիքի մարզը, ներքին Գետաշենը դա են ցույց դնում։ Եվ ուրեմն, սիրելի ժողովուրդ, հունիսի 20-ին գնում ենք ընտրական տեղամասեր, վերցնում ենք համար 3 քվեաթերթիկը, և բարձր, հզոր,
լավատեսորեն հավատով արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, Հայաստանի Հանրապետությունում կա ապագա։ Եվ ուրեմն ուշադիր երեխեք, ապագա կա, ապագա կա, ապագա կա, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ շնորհակալ եմ ձեր ժողովուրդ, էլի ու էլի ասում եմ, 2018 թվականին մենք էինք ժողովրդին դուխ տալիս, հիմա մեր ժողովուրդն է մեզ դուխ տալիս, եւ մենք շնորհակալ ենք դրա համար ձեզ, մեր եղբայրներին, մեր քույրերին, մեր հայրերին, մեր մայրերին, մեր դուստրերին, մեր զավակներին, որոնք այսօր մեր ապագայի ամենակարևոր ուժը եւ խորհրդանիշն են։ Երեխեք ջան, ապագա կա, ապագա կա, ապագա կա, եւ ուրեմն կեցցե ազատությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցենք մեր երեխաները, որ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Շնորհակալ ենք ժողովուրդ ջան։ Arsenal'dan kurban vermiyor. Bas bas.